բարև ձեզ, շնորհակալ եմ ես։ Եվ այսպես մենք տեսանք, թե ինչ տեղ ունեցավ գործարար բարերար Սամվել Կարապետյանի նկատմամբ, բարեբուն իմաստով Նիկոլ Փաշինյանը իր ֆեյսբուքյան ստատուսներով անթափույց ցույց տվեց, որ ինքն է այս ռեպրեսիաները իրականացնում, ինքն է այս ամեն ինչը կոորդինացնում, արա դե միջամտի, արա չուրանում պաղթվել ես, արա ես իմ ձևով քո ձև, ես ներողություն եմ խնդրում, ուղղակի սա իր գրառումներն են, երբ անցում կալանավորեցին գործարարին, խնդրեմ ես ինչի դրսևորում է, ինչպես կբնորոշեք սա։ Ուրեմն այդ բառապաշարը դա մեր բոլորի ամոթն է, մեր բոլորի խայտառակությունն է, դա այն հոգեբանական, բարոյական անտունտն է, որի մեջ իրենք այնտեղ են եւ փորձում են ամեն ինչը անել, որպեսզի գլորեն նաեւ մյուսներին։ Սա է, սրա մասին չեմ էլ ուզում խոսել, որովհետեւ սա այնքան ակնառու փաստ է։ Իսկ ինչ վերաբերում է Սամվել Կարապետյանին, գիտեք ինչ, միշտ ասել եմ, արդեն 18 թվից ասել եմ, շարունակում եմ ասել։ Սա շատ լավ, ուրեմն ծրագրավորված, ամեն մի քայլը կանխապես, ուրեմն մտածված, հեռահար, ուրեմն գործողություններ են, որի կատարողներն են ահա այս բարոյազուրկ մարդիկ։ Հիմա Սամվել Կարապետյանը, գիտեք, այն մարդն է, ով իսկապես լուռ ու մունջ առանց ցուցադրականության հայրենանվեր գործունեությամբ է զբաղված տարիներ շարունակ։ Հիմա այս վարչակարգին, այս ուրեմն իշխանությանը դավաճանական, արդյոք այդպիսի մարդկանց գոյությունը, Հայաստանի հետ առնչությունները իրենց ձեռք են տալիս։ Իհարկե ոչ, եւ իրենք եթե նույնիսկ Սամվել Կարապետյանը այդ փոքրիկ ուրեմն իր այդ դիպուկ ելույթը չունենար, միևնույն է սրանք ինչ որ բաներ գտնելու էին եւ նրան փորձելու էին այսպես ասած վնասազերծել, որովհետեւ իրենց համար այսօր վնասակար են եւ ուրեմն սպառնալիք են ներկայացնում բոլոր այն մարդիկ, ովքեր իրենց մեջ կրում են հայկականություն եւ ովքեր կարող են ինչ-որ բան անել, իսկ որ Սամվել Կարապետյանի հնարավորությունները, կարողությունները բոլոր ասպարեզներում ակնհայտորեն շատ ավելին են, քան ասենք մենք, այսպես աշխարհային քաղաքացիներինս, դա ուրեմն ակնհայտ է։ Գիտեք ինչ, ես մի բան եմ ուզում ասել։ Տեսեք, ես նույնիսկ իմ Facebook-յան էջում այդ փոքրիկ գրառումը կատարեցի, եթե մենք ուզում ենք հասկանալ տվյալ ազգը, տվյալ ուրեմն ժողովուրդը կենսունակություն իր մեջ ունի թե չունի, պետք է նայել թե ինչպես է նա վերաբերվում իր երևելիներին, իր այն զավակներին, որոնք ուրեմն ինչ ասեմ, իր խորհրդանիշն են, իրենց նվիրյալներն են, ամբողջ կյանքով են ապացուցել իրենց նվիրյալ լինելը, ովքեր բարձր են պահում ազգի պատիվը։ Հիմա ինձ համար շատ կարևոր էր տեսնել, թե ինչպես մարդկանց բավականին մի հոծ խումբ այդ ամբողջ գիշերը դատարանի առաջ կանգնած ուրեմն պայքարում էին հանուն ուրեմն Սամվել Կարապետյանի ազատության, բայց սա դեռ քիչ է, գիտեք, ես շատ մեծ հույսեր ունեմ, որ ահա այսպիսի իրադարձությունները բոլոր դեպքերում այնպիսի թեկուզ հախուռն հակազդումներ առաջացնեն մեր ժողովրդի մեջ, որ մեր ժողովուրդը հասկանա, որ չի կարելի թշնամուն մատնել, իսկ սա նշանակում է թշնամուն մատնել, այն ինչ կատարվեց, թշնամուն մատնել իր զավակներին, իր նվիրյալ զավակներին, սա շատ կարևոր հանգամանք է, իրենք ուրեմն ինչ են անում, մեզ հարվածում են բոլոր հնարավոր ուղղություններով, ես համոզված եմ, որ սա այո հրահանգներից մեկն է, եթե նույնիսկ այսպես այնպիսի ուժեղ հրահանգ չլինի, ինչպիսին ասենք եկեղեցու նկատմամբ այս իրենց քայլերն են, սա նույնիսկ կարող է ինչ-որ իմաստով Փաշինյանի ինքնագործունեությունը լինի, որպեսզի դուր գա, այդ ամբողջ ջերմեռանդությամբ Թուրքիա չէ գնացել այդ, պիտի այդ բաները, իր այդ գետնատարած այդ վիճակներում ինքը պիտի ավելի կատարյալ լինի, որպեսզի իրեն, գիտեք, որ ասում են հրավիրել է,
Էրդողանը հրավիրել է, նախագիծ որոշակի ինչ-որ ինֆորմացիա կարտացի, չգիտեմ որքանով է ճիշտ, որ ինքը խնդրել է, որ գնա։ Ես պատկերացնում եմ Էրդողանը ոնց է իրեն կանչել, այնպես ինչպես իրեն կանչում էր որոշ ժամանակ առաջ, այսպես, այդպես է կանչել։ Ու հələ մի հատ սրանց խանդաղատանքը, այդ ազգային ժողովի նախագահ կոչվածը, հրավիրել է, նախագահն է հրավիրել, աչքերի մեջ այնպիսի մի խանդաղատանք, այնպիսի մի սեր ու գուրգուրանք, հասկանում եք սրանք, այս ազգի թշնամիներն են, մեր ազգի, երկրի, մարդկանց բոլորի ճակատագիրը գտնվում է թշնամու ձեռքում։ Դրա համար էլ իհարկե Սամվել Կարապետյանի նման մարդիկ նույնիսկ իրենց գոյությամբ սրանց խանգարում են։ Իրենք աշխատում են թուլացնել մեզ բոլոր հնարավոր ձևերով։ Առայժմ ցավոք սրտի հաջողվում է։ Տիկին Աշոջան, ինչ եք կարծում, Սամվել Կարապետյանը կշարունակի այս կեցվածքը դրսևորել եւ որ թափ կստանա իրենով նաեւ հասարակության կողմից, թե ի վերջո կգնա կոմպրոմիսի օրինակ Սամվել Ալեքսանյանի օրինակ ունենք մենք Գագիկ Ծառուկյանի։ Գիտեք ինչ, ես չեմ ուզում այդ կերպարները նույն հարթության վրա դնել։ Ես այլ ուրեմն տպավորություն ունեմ Կարապետյանների ընտանիքից։ Նույնիսկ գիտեք մարդկանց կեցվածքը քրիտիկական պահերին իրենց մասին շատ բան է ասում։ Եվ Կարապետյանները իրենց դրսևորել են ինչպես իրենց տեսեք նույնիսկ անձին վերաբերող արդեն, այնպես էլ հայրենիքին վերաբերող քրիտիկական բոլոր պահերին իրենց դրսևորել են շատ արժանապատիվ, շատ մտածված, խելամիտ իմաստուն մարդկանց ուրեմն կերպարով։ Ես կարծում եմ, որ սա շարունակական է լինելու, բայց մենք իրավունք չունենք այսպիսի մարդկանց թողնելու մենակ։ Այս մարդկանց թիկունքը պահել է հարկավոր։ Իրենք ժողովրդի շունչը, մարդկանց շունչը, իրենց թիկունքին պիտի զգան։ Եթե չզգան, մենք ուղղակի կդավաճանենք մեր ազգի նվիրյալներին եւ ինչ որ իմաստով լեզուս էլ չի պատտվում ասել, արժանի կլինենք այն ճակատագրին, որին արժանանում ենք։ Ուրեմն ի պատասխան ձեր հարցի, եթե ավելի ամփոփ փորձեմ ասել, այո, ես կարծում եմ, որ այստեղ մի նոր ուրեմն թափ կարող է ձևավորվել, ահա Սամվել Կարապետյանի ուրեմն հանձինս նրա կերպարի, բայց եթե մենք թողնենք մենակ եւ մենք եթե տեսնենք, որ նա ուրեմն չի կարողանում կատարել որոշակի քայլեր, մեր ազգի փրկության, այս խայտառակ վիճակից դուրս գալու իմաստով որևէ քայլ, ուրեմն մենք պիտի հասկանանք, որ մեղավոր ենք մենք, եկեք չմեղադրենք, հարկավոր է կանգնել Սամվել Կարապետյանի եւ նրա նմանների թիկունքին։